Sí, Lehaira Kisner, Varentes, Barilus, Husnem Lavek, Jev, Laftra Madrutsun Unek. Lehaira Kisner, եթե եմ մտել մարտի 1-ի հետ կապված մի հայտարարություն անելու, ինչպես գիտեք, լրանում է 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների 11 տարի և քննարկումների արդյունքում որոշեցինք այդ օրը նշանավորել քաղաքացիական հզոր երթով ազատության հրապարակից դեպի Միասնիկյանի արձան։ Այս երթը նվիրված է լինելու Հայաստանի Հանրապետության քաղաքացու հաղթանակին։ Այս երթը ուղված է լինելու ընդդեմ բռնության, ընդդեմ ընտրակեղծիքների, ընդդեմ կոռուպցիայի, ընդդեմ ապօրինությունների և նշանավորելու է այն հանգրվանը, որ Հայաստանի Հանրապետությունում քաղաքացու հաղթանակը և քաղաքացու իշխանությունը այլևս անշրջելի է, որ Հայաստանի Հանրապետությունում չեն լինելու այլևս ընտրակեղծիքներ, որ Հայաստանի Հանրապետությունում մենք հստակ դեմ ենք կանգնում բռնության ընդհանրապես և քաղաքական բռնություններին, կոռուպցիային, ապօրինություններին, քաղաքական հետապնդումներին։ Եվ այդ օրը իհարկե մենք մեր հարգանքի տուրքը կմատուցենք 2008 թվականի մարտի 1-ի 10 զոհերին և ընդհանրապես քաղաքական բռնության բոլոր զոհերին և ընդհանրապես քաղաքական բռնության բոլոր զոհերին։ Եվ այսպիսով, սիրելի հայրենակիցներ, 2019 թվականի մարտի 1-ին ժամը 18:30-ին բոլորիդ հրավիրում եմ ազատության հրապարակ այնտեղից իրականացնելու քաղաքացիական երթ դեպի Միասնիկյանի արձան 2008 թվականի մարտի 1-ի իրադարձությունների 11-րդ տարվա կապակցությամբ։ Այդ օրը ես նաև մտադիր եմ ուղերձով դիմել ժողովրդին, ուղերձի ֆորմատի, ձևի վերաբերյալ մի քանի գաղափարներ կան, իհարկե այդ գաղափարները կքննարկենք, որ տարբերակը կընտրվի, կարծում եմ էական չի այս պահին, բայց նաև մենք մարտի 1-ին պետք է մեր վճռականությունը ի ցույց դնենք, մեր նվիրվածությունը ի ցույց դնենք Հայաստանում ժողովրդավարությանը, ժողովրդի իշխանությանը և կոռուպցիայի ու ընտրակեղծիքների ու ընտրակաշառքների էջը փակված լինելով։ Լավ եղեք, կհանդիպենք 2019 թվականի մարտի 1-ին 18:30-ին ազատության հրապարակում և խնդրում եմ այս տեսանյութը տարածեք, որպեսզի մեր հայրենակիցները, հնարավորինս մեծ թվով հայրենակիցներ տեղյակ լինեն սպասվող իրադարձությանը։ Լավ եղեք առայժմ։